Շուա կազմակերպում այդ բոմժերը քրչոտներ են շու աշխարհի ամենուր են այդ մակարդակի քրչոտ ես չեմ նայում անժին դա ես էլ չեմ նայում հատուկ ինձ ուղարկում են որ իբրև թե շատ բան է արդեն հավաքարկած նորմալ է ես չեմ ես հիմիկ լեյբլը որ տեստում եմ չեմ նայում այնտեղ ինչ որ մենք երկիշներ կան անուններն են նորմալ չի գիտեմ ինչ որ ով են ինչ են ճաղում ճաչում ինչ են անում նստած իրականության հետ ոչ մի աղերտ ոչ մի կապ ինչ ա կատամ այդ աղանդավոր ոնց եք ասում յետիմները աղանդավոր տականքները անհայրենիք յետիմները շոյի քրչոտները այդ պատկերները դուք ասում եք ինչի համար սեպտեմբերի 21-ին այդ համերգ եղավ շատ լավ եղավ այդ համերգը որ եղավ ասեք ինչու մենակ նկար կա է հիմա երիտ թուրքերի նկարը կա չէ մենք գիտենք ովքեր են ցեղասպանություն արել այդտեղ նկար կա չէ այնտեղ այդ նկարը մնալու է հիշեք այնտեղ հետևի շարքում նստածներին այդ նկարը ասենք մնալու է թե հայոց ցեղասպանության դուռը ովքեր են բացել բոլորը շարված են Ով համաձայնվեց դառնա թաղման դաստա։ Բայց չէ՞։ Ռաբիս կար հայտի, որ մեռել էր ունենում, գնում ընդդե թաղման դաստա էր վեկանում։ Այդ երկու դուդուկ։ Հա, սաբար չէ։ Այդ որ երկու հատ դուդուկ չեն բերում, մի հատ դամպարող կամ երկու դամպար, չգիտեմ, ոչ մի երեք հոգի որ ցենց անկապ նվագում են։ Այդ բանկը կարծեմ մարքսի փողոցի վրա էր հաստատ չգիտեմ այտենց եթե դու ես բան ունեիր պանիխիդա բաման գալիս իրանց այդ ժամավճար խոսում էր կոչում էր թաղման դաստա հիմա ինչ է դրան Սերգեյ դիրիժոր էլի այդ որ հերը դեսպան է Սմբատյան հիմա Սերգեյ Սմբատյանը իր սիմֆոնիկ օրկեստրը սարքեց թաղման դաստա Ես մի հատ ասեմ, դու գիտեք մոռանալու ենք, չէ՞ մենք չենք մոռանալու, երբ ես օրնակ չեմ մոռանալու։ Իսկ դուք դրանից հետո ի՞նչ ա, մի լուրջ դեմքով փորձելու եք Չայկովսկի նվագեք։ Իմիջայլուց է թաղման դաստը, կարծեմ մինչև հիմա կան իրանք։ Այդ թաղման դաստին, որ մի 5000 դրամ տամ, իրանք է կարող Չայկովսկի նվագեն։ Ու ռեզուլտատը կլինի նույնը։ Հիմա կներեք, ես էլ ասեմ, էլի։ Ինքը ռուսական կրթություն ունի, ուզում եմ հիշացնեմ Ալեքսանդր Սերգեյևիչ Պուշկինի Մոցարտ ու Սալիերին։ Գինի իզ լադիստը դվե վիշինի սավմիստի մի։ Ես դու չես կարա ալնես բարոյական ուրոտ ու տաղանդավոր մարդ, դա բացարված է։ Դու չես կարա հանուն Ինչո՞ւ Սերգեյ Սմբատյան, ես քո Հա, իր առաջին իրանը իրանը քոյով պիտի խոսի։ Համ իրանա վերաբերվում, համ իրա բոլոր երաժիշտներին։ Այո։ Դուք չեք կարողնեք տաղանդավոր մարդ, քանի որ դուք անբարոյական քայլեր արեցիք։ Համ մեծագույն անբարոյականություն արեցիք սեպտեմբերի 21-ին Այդ համերգի մասնակցելով, դա վերաբերում է նաև մնացած են սաղին, չգիտեմ ով էր երկու պարում։ Ես թվում ա, որ ասենք դուք ասեցիք Սմբատյանը հուզվեց, ինքը որևէ անհրաժեշտ չունի հայ ժողովրդի հետ, Հայաստանի հետ, հայ իրականության հետ։ Դե որ ասեմ, անհայրենիք յետիմ դրա համար եմ ասում։ Անհայրենիք յետիմ ա, ուղղակի տեսոց, ինքը պատահմամբ հայ ա ծնվել, պատահմամբ։ Հայ ա ծնվել, հիմա եթե շատ… Մի րոպե, մի այ ես ասխալը, հայ չի ծնվում, հայ դառնում են։ Հա, մեծ հաշվով հայ ճիշտ եք։ Հայ դառնում են, հայ չեն ծնվում, ծնվում են Հայաստանի քաղաքացի, ծնվում են հայկական ազգանունով, ծնվում են հայկական ընտանիքում, բայց հայ դառնում են, հայ չեն ծնվում։ Հա, բայց հիմա մի ուրիշ խնդիր կա, դուք էստեղ ասում եք… Բարոյազուրկ վիժվածքը եւ տաղանդը չգիտեմ չեն կարող, հա, միասին։ Գենի զլադիստը դու վիշինի սավմիստիմնի, Ալեքսանդր Սերգեյևիչ Պուշկին։ Հիմա ինքը գիտեք ինչի են, ուղղակի շարունակում մնալ Հայաստանում, Հայաստանի սիմֆոնիկ նվագախումբի։ Փող են տալու։ Չի ուրիշտեղ իրանց բանիտեղ դնող չկա։ Դե էդ է ասում են։ Փողստե են տալիս։ Եթե իմանա, եթե իմանա, որ ինքը գնալու է Լեհաստանի բանի, չի չի։ Գանջա։ Գանջա, հա, Բաքու։ Բաքու չեն թողել։ Բաքու, այսինքն Բաքու չեն, Բաքու։ Բաքու, Բաքու հрьяաներն են։ Դե բա։ Բա։ Ոնց չի որ ոչ։ Կարո՞ղ ես հեշտա եթալ Բաքու նվագի։ Չէ, չէ, ասել էպես չի որ ոչ մի աղջիկ է, սա հատուկ եմ ասում։ Եթե դուք երբքան տաղանդավոր եք, հիմա տես լավ 40 տակ ծալծլվել է Էդիկ Թովչյանը։ Դե ընթերքահապատակ Սմբատյանի մասին չեմ ասում, քանի տակ բանը ծալված է։ Ինչի համար է սենց, որտեղ ուրիշտեղ իրանց բանիտեղ դնող չկա։ Սուտ խոսում են, մենք կարող ենք գնալ ցանկացած երկրի սիմֆոնիկ նվագախումբը ղեկավարել, չեք կարող։ Ինքը չի կարող։ Չեք, իհարկե չի կարող։ Եթե դու կարողանաս, դու հիմա
վաղուց կասեին, «Օյ, այս Հայաստանում էս ինչ բան է, էս ինչ զզվելի պատյեստ է, ոնց էի ասում է կինոյի մեջ, ոնց էս ինչ կեղտոտ պատյեստ է, չէ, Մարիամ էպես է, էս ինչ կեղտոտ, վայ, էս ինչ կեղտոտ պատյեստ է, հիմա վաղ, իրանց համար Հայաստանն է դա, վայ, էս ինչ կեղտոտ պատյեստ է, Սմբատյանի բանի համար, իրանք մնում են, որտև իրանք գիտեն իրանց օժտվածությանը շնորհքի չափը, էս երկրից դուրս չկա, մնում է, ճիշտ ասեցիք, մնում է գյանջա, Սենց բանկա կարսես միջատներ, իրանց բերանը տրուբչկի պեսա, իրանք գտնում են ինչ-որ մի բան, այդ կոչվով պրիսասաց էլ, այսենց բերանցս տրուբչկով երկարասներ, ինչ-որ մի տեղից սենց կպնում են, ու սկսում են ծծել, արյուն, լավատեսություն բան, հմի հետ իրանք են էլի, սասուշ Մեսյանը կյանքում իր խոսքերը չի ասել, ուրիշի խոսքերով երկեր է երկել, մեկը լինի Մեսյանի մասին ասի, պատմել եմ, չէ ինչ արել Մեսյանը, որ մեկը, որ մեկը ասեմ, այս ողորմելու մասին, ուրեմն, ուր է իր աստվածը, ասես մա տարա բանից բաներ ունի, է երկեր ունի, ուր է իր աստված, երբ խենթացած ծավից, Իմ ջայլը տերեխը ժամանակ ինչ որ լսում էի, բան ես ուզում եմ ասել, ես մարդ ես, ուր ես Մեսյան Երբ որ հայրենիք են կործնում։ Հիմա ես շարունակեմ ասեմ էլ ինչ եղել, հանրապետական կուսակցության տղաներն էին պատմում, երբ որ ասում է Նիկոլը, ասել եմ երկու անգամ, Նիկոլը հանրահավաքները սկսում էր, Տիկին Ալավերդյան, դուք էլ լսեք այս պատմությունը, Տիկին Ալավերդյանն էլ եկել, ասում Արթուր Մեսյանը, բարևձեզ Տիկին Ալավերդյան, ասում Արթուր Մեսյանը, այդտեղ եկել էր, թողեք, թողեք ինձ գնամ, մի հինգ հոգով բռնել էին Արթուրին, թողեք գնամ, ես ընդեղ անպատվեմ, թողեք գնամ, ասեմ, այդ հանրահավաքի մասին, Նիկոլին, լավ է, վկաներ կա, թողեք ես հիմա կգնամ, թողեք եսպես, ասում ոտ այդպես հոզի համոզեցինք չէ, անուն այրուկի, անուն մեզ պեջի մնա, մեկ էր զարմացած, ինչ-որ մի ամիս հետո, երկու ամիս հետո, ասես, թողեք գնամ պաշտոնի Նիկոլին, թողեք գնամ, բարև ձեզ, պարոն Մեսյան, ես ասում եմ, որ մարդու կյանքը, ինքը նմանակ կինոյի, ես նզում մենակ շո աշխարի թապթպուկները չեն էլ, իպաստում, Հենրիկ Հովանիսյանը, դարակազմիկ ակադեմիկները, Նիկոլայ Ծատուրյանը, Վահան Արծրունին, օյ, չէ, Վահանը դա չէ, Վահանին, դա մի կայնս է, Վահանը, չէ, Վահանը Բևեռա, Ահ, Միչայլոց Վահանի, չէ, լավել ողջունում է Նիկոլին, դե 18 թվին հիմա կարողա ես էլ եմ ողջունում, Սորոսի տերորիստների խումբը, թե Սորոսի թրկահապատակ, կապ չունի, Վահանին այս շարքի մեջ մի կայնած, ինքը, չէ, ընչեմ, ես հարգում Վահանին, ինքը իր համոզմունքները ունի, որի հետ, որ ես սկզբունքային համաձայն չեմ, բայց ինքը իր համոզմունքները չի փոխում, Հա, Անժելա, նայ, ես կան բաներ, այն որ փոխում են։ Չէ, ասկա բանալ։ Ցատան, նայ։ Մարտի գնում են Բևեռը, գնում այն ինչ։ Այդ մարտը գոնե համոզմունք ունի։ Ինչ համոզմունք, տերորիստների սպանողներին, մարտահրավերներին։ Սխալ։ Դե հիմա միշտ կասի, ես էլ համոզմունք ունեմ Նիկոլին։ Չէ, ի նկատի ունեմ։ Մեկ ասում համոզմունք ունեմ թրկահապատակի են պաշտպանում, Թուրքին են պաշտպանում։ Համոզմունք։ Հա, գոնե համոզմունք։ Գործարարքը ասում ես, համոզմունք ունեմ, իմ քրչու փալասը լավ է ծախվելու։ Բանը, բենզինը լավ է ծախվելը Թուրքիա ուզում։ Չէ, համոզմունք, հա, էլ է համոզմունք, Թուրքիա ուզում։ Չէ, Վահանը ես էս շարքում չի։ Նայ, ոչ, էս շարքում չի։ Այո, ավելի բաց։ Ոչ, այո, ոչ, ինքը Բևեռի շարքում է, մարդու համոզմունք։ Ավելի բաց շարքում է, շարքում։ Օկեյ, ձեր կարծիքով։ Այո։ Ամեն մարդու կյանքը նմանակ կինոյի։ Կինոն ունի սկիզբ, մեջտեղ ավարտ։ Հիմա գիտեք ինչն է ափսոսեց որոշ մարդկանց ու մանը տվեցինք։ Իրանց սկիզբն ու մեջտեղ ահագին հետաքրքիր էր, խոստումնալից էր, հա, վառներ, չգիտեմ, օրինակ Մեսյանը երևի։ Մեսյանը երկրում բանա գնացել էր Ամերիկա իրա, ինչ։ Դե հանը ինչ ինչ արա գնաց։ Հետո բարեկեցություն բերեց Ռոբերտ Քոչարյանը, Սերսարքսյանը եկավ։ Հա, այնպես լավ դեց, լավ բան չի արել, հակա հայրենիք, հակա հայկական բան չի արել։ Բայց երբ որ այդ մարդիկ իրանց կինոյի, իրանց կյանքի ֆինալը սարքում են պոռնկատուն, վաճառված, ես չգիտես ինչ է սարքում, կոնֆորմիզմի փառատոն, շատ ափսոս է, ուզում եմ ասեմ, եթե ձեր կինոյի, ձեր կյանքի ֆինալը վատն է, ձեր ամբողջ կյանքն է վատ, ձեր ամբողջ կինոն է չնայելու։ Դե որ ասում ա, վերջը, վերջը, վերջը։ Վերջը իմ համար պարզ է, մոտավորապես
մոտավորապես պարզ է, իմ համար պարզ չի, մենք հասցնենք այ վերջի րոպեին այդ շտուրվալը